Արցախում նորից ճիշտ չեն հասկացել Նիկոլ Փաշինյանին։ Սովորաբար սխալ են հասկանում եւ չի բացառվում, որ այս անգամ էլ են սխալ հասկացել։ Ըստ Փաշինյանի, Ստեփանակերտը այս անգամ իր այս հայտարարությունը ճիշտ չի հասկացել։ Ես հիմա ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Արցախի փաստացի կարգավիճակը կասկածի տակ դնող հայտարարություն։ Այսպես են Փաշինյանի խոսքերը հասկացել Արցախի խորհրդարանում, որովհետև ըստ Արցախցի падգամավորների Փաշինյանի ասացն ու պաշտոնական Բաքվի դիրքորոշումը համահունչ են ու սպառնում են Արցախի ժողովրդի անվտանգությանը, ինքնորոշմանը։ Փաստորեն Հայաստանի Հանրապետության պաշտոնական շրջանակները Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման խնդիրը տարանջատում են նրա ինքնորոշման իրավունքից, անտեսելով վերջինիս վճռորոշ պարագան, ինչն իրականում համահունչ է պաշտոնական Բաքվի դիրքորոշմանը։ Ըստ այդմ, նպաստելով Արցախի ու Հայաստանի տարածքների նկատմամբ Ադրբեջանի բացահայտ ու հարաճող նկարտումների սաստկացմանը։ Ես Արցախի ազգային ժողովի կարծիքները ուշադիր հետևում եմ, գնահատում եմ, հարգանքով եմ վերաբերվում, բայց իմ ասած ուրիշ բան է։ Այսինքն սխալ են հասկացել։ Ինչը։ Ես ասում եմ, եկեք գնահատականները մի պահ թողնենք մի կողմ, եկեք բովանդակության մեջ խորանանք։ Խորանանք բովանդակության մեջ։ Մեկ տարում Փաշինյանը 7 անգամ հանդիպել է Ալիևին։ Չլինի թե այդ հանդիպումներից մեկի ժամանակ համաձայնել է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Այո կամ ոչ, հստակ հասկանում եմ։ Երեք, տեսեք, երեք իմ, երեք էր, թե երեք չէ առաջ օրը նույնիսկ, իմ զեկույցում։ Հարցին ուղիղ չի պատասխանում վարչապետը ու մադրիդյան սկզբունքներին նորից Փաշինյանական մեկնաբանություն է տալիս։ Մադրիդյան սկզբունքների ինքնորոշման ձևակերպումը տրված է այնպես, հիշում եք, որ ես ասացի Ա կարգավիճակ, Բ կարգավիճակ եւ այլն։ Դա նշանակում է, որ ինքնորոշման իրավունքը եւ նախկին հարց ու պատասխանի ժամանակ էլ ասել եմ, մադրիդյան սկզբունքներով Հայաստանը ճանաչել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Ա կարգավիճակ, Բ կարգավիճակ հատվածական է խոսում Փաշինյանը մադրիդյան փաստաթղթի մասին, ինչը նույնպես վտանգավոր էր համարել Արցախի խորհրդարանը, իսկ այդ փաստաթղթի կնքահայրերից Վարդան Օսկանյանը պարոն վարչապետին վստահեցնում է, հնարավոր էր մադրիդյանով պահել Արցախը Շուշիով, Հադրութով ու 20 կիլոմետրանոց միջանցքով։ Ես գիտեմ Ադրբեջանի կարմիր գիծը որն է։ Հայաստանի նախկին արտգործնախարարն ասում է, 2007-ին ընդունված մադրիդյան փաստաթուղթը 3 տարբերակ էր առաջարկում Արցախյան հակամարտությունը առանց պատերազմի կարգավորելու համար։ Եթե մինչև պատերազմը Փաշինյանն իրեն ընդուներ, ինքը կառաջարկեր ընտրել 3-րդ տարբերակը։ Ինքը համաձայնվել էր Ադրբեջանին վերադարձնել 5 տարածքները փաստաթղթի ստորագրման դեպքում։ Եվ բանակցեր Ադրբեջանի հետ, որ Քերբաջարի եւ Լաչինի ոչ քրդային մասը վերադարձվի, դա արդեն իր դիմոկրատական հնդկություններից կախված կլիներ 3-5 տարվա ընթացքում։ Բայց ինչ այդ պետք է Ադրբեջանը ավացուցեր, որ ինքը ի վիճակի է խաղ գոյադևելու իր հարևանի հետ, Հայաստանի հետ։ Բոլոր մյուս երաշխիքները, որ այդ փաստաթղթում կային, ամբողջական խորհուրդ, խաղաղ ուժերի ներկայություն, միջանկյալ կարգակ, բոլորը ուժի մեջ պետք է մտնեին։ Եթե այդ օրերին Նիկոլ Փաշինյանը գնար նման ճանապարհով, ես ձեզ վստահեցնում եմ, որ այսօր մենք կունենայինք ամբողջական լղիմ Շուշիով, Հադրութով 20 կիլոմետր միջանցքով առանց զոհերի, դե ֆակտո անգախ հայկական Արցախ։ Վերնագիրը ուրիշ բան է, բովանդակ, իսկ իմ ասած բովանդակությունը հերքեց որևէ փաստարկում։ Ես ասում եմ մադրիդյան փաստաթղթը դա կարկախոս է, դա կարկախոս է, ես ասում եմ փաստարկների դաշտ։ Մադրիդյան փաստաթղթի էությունը ներկայացնող Օսկանյանի 33 րոպեանոց ելույթը Փաշինյանը կարկախոս ու վերնագիր է որակում ու սպասում, թե ընդդիմությունը երբ է իրեն մեղադրելու այն ամենի համար, ինչի համար ինքը նախկիններին է մեղադրում։ Մենք զուգահեռ իրականություն ենք ստեղծել, ասում եմ, քննադատեք ինձ այս սրա համար։ Ինչի՞ չեք քննադատում սրա համար։ Մի պարզ պատճառով, որովհետև դուք էլ եք նույն սխալը գործել, ես էլ եմ նույն սխալը գործել, որ այդ իրականության հետ
չեն կարելի ասել։ Իրականությունն այն է, որ Հայաստանի 10 տարվա արտգործնախարարը հրապարակային Փաշինյանին բացատրում է։ Մադրիդյան փաստաթուղթը ամենևին էլ այն մասին չէ, որ Հայաստանը Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Սակայն Փաշինյանը նախընտրում է այս դեպքում էլ չարերեսվել իրականությանը։ Փաշինյանը, որ 2 օր առաջ պնդում էր, թե ոչ ոք իրեն չի բացատրել բանակցվող փաստաթղթի նրբությունները, այդ բոլոր մարդիկ, ովքեր տեղյակ էին, թող գրեին, ասեին, հա, դու չես հասկանում։ Ես հանդիպել եմ Նիկոլ Փաշինյանի հետ։ Օսկանյանի բացահայտումից հետո, որ ինքը գրավոր առաջարկներ է արել վարչապետին, խոստովանում է, առնվազն Օսկանյանին հանդիպել է։ Հանդիպել է։ Թերեզա Կադայևչյան, Կարինե Մանգասարյան, Նորայ Շարբաթյան, Անի Ղանդելյան, Հայլուշ։